Ինչ ես ձեր ազգանունը հիշում եմ։ Բարբարոսյան, նախ ձեր աշխատասենյակում կա փակված Նիկոլ Փաշինյանի լուսանկարը, թե ոչ, եթե կա, ապա ինչու, եթե չկա, ինչու՞ չէ փակցվել, որովհետև մյուսները փակցվել։ Այո, փակցված է Հայաստանի Հանրապետության վարչապետի լուսանկարը, որովհետև այդպիսին է սահմանված նոր կարգը եւ այդպիսի ընդհանրակարգը։ Ձեզ համարել են պետական կարգավորում չէ։ Չէ, որովե օրենսդրական կարգավորում չկա։ Իսկ ինչ կարգ է։ Ուղղակի այդպես է հիմա ընդունված եւ այդ կարգը պահպանվում է։ Որ այդ կարգը որտեղ ապահովվում է։ Բնականաբար կառավարությունում է որոշվել այդ կարգը։ 2018-ից առաջել էր այդպես։ Իսկ հետո արդեն 2018-ից հետո միլիոն է։ Ամեն մեկը առանձին եւ հարցի պատասխանը նախաձեռնել եմ խնդրում ասել այդ կարգը որտեղ ապահովվում է կառավարությունի մասնակցությամբ։ Ես արդեն պատասխանեցի այդ հարցին, որովե հավելյալ մեկնաբանություն այդ իմաստով չունեմ։ Պարոն Բադասյան, ձեզ համար է այդ լուսանկարը պետական խորհրդանիշ համարվում։ Իսկ կներեք էլում համարը այդպես համարվում, որ ասում եք ձեզ համարել է այդպես։ Որտեղ ձեր որոշ կոլեգաներ համարում են պետական խորհրդանիշներից մեկը, դրա համար են փակվում։ Օրինակ ու՞մ մասին է խոսքը։ Կարծում եմ Կարեն Անդրեասյանը։ Կարծում եմ խոսում է այդ նկարի հետ։ Ձեզ ներքին կապ կա, շփվում եք այդ։ Ես խնդրում եմ պետական եկամտների կոմիտեի գործունեության հետ կապված հարցերը լինեն եւ ընդհանրապես բնականաբար հարցադրումը որոշակի հետաքրքրություն պետք է ներկայացնի մեր հասարակության համար, որը դեռ դեպքում չկա։ Պարոն Բադասյան, որ նախ քաղաքական թիմի մասը եւ Նիկոլ Փաշինյանը ժամանակին դեմ էր նման մշակույթին, ասում էր, որ Սերժ Սարգսյանի նկարը պետք չի կարդալ հատուկ քնչական ծառայության քննիչի մոտ, որը քննում է այնպիսի գործ, որը պոտենցիալ կարող է պետական պաշտոնյաներին առաջ։ Պետքն է քնչական գործառույթը ունի եւ պետքն է գրեթե ուժային կարոցի համարում եւ առաջարկ երևույթներ քննադատում Փաշինյանին։ Եվ պետական եկամուտների կոմիտեի քնչականի գործառույթները հեապես տարբերվում են ՀԿՑ-ից կամ հակակոռուպցիոն կոմիտեից եւ պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունում որևէ նկար տեղադրված չէ։ Ես դուք որևէ մեկից լսել էիք, որ ես որևէ բան տապալել էի արդարադատության նախարարություն։ Չէ, կապված էր վարչապետի նման դիրքորոշման հետ կապված եւ այդպես են նպատակը արմար համար։ Արդարադատության նախկին նախարար կխնդրեմ անդրադառնալ համացանցում տարածված տեսանյութին, որտեղ ոստիկանները քաշ են տալիս երեխաների ներկայությամբ իրենց հորը, որպես արդարադատության նախարար եւ որպես այն իշխանության նախկին նախարար եւ որպես այն իշխանության ներկայացուցիչ, որը Հայաստանը որակում է որպես ժողովրդավարության բաստիոն, ո՞նց կարող ո՞նց կմեկնաբանեք այդ ամենը։ Ես իրոք տանում չեմ տեսանյութին, ինչի մասին խոսքը, դրա համար կդժվարանամ պատասխանել։